Օգոստոսի 25-ին մեքենայի թափքում տեղադրված կենցաղային գազի բալոնի բռնկման հետևանքով այրվածքներ ստացած պայմանագրային զինծառայող սերժանտ ԱՄ-ի վիճակը գնահատվում էր ծանր առողջական վիճակում, բժիշկների գործադրած ջանքերի շնորհիվ արձանագրվել է դրական տեղաշարժ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Պաշտպանության նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը։ Զինծառայողը դուրս է գրվել վերակենդանացման բաժնից, տեղափոխվել է այրվածքաբանական բաժանմունք, բուժումը շարունակելու նպատակով։